Հունվարի 15-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Մեր հանրապետության տարածքում գործող ցիկլոնը տեղափոխվել է դեպի հարավ-արևելք եւ առաջիկա օրվա ընթացքում հիմնականում կազդի Հայաստանի հարավային մարզերի եղանակի կազմավորման վրա։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ անպամացության ամենամեծ խտացումները կպահպանվեն հատկապես Հայաստանի հարավային մարզերում։ Այսպիսով այսօր գիշերը եւ վաղը ցերեկային ժամերին հանրապետության առանձին շրջաներում եւ հատկապես հարավային կեսում սպասվում է ձյուն, առանձին հատվածներում մառախուղ, օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն եւ մթնոլորտային երևույթներ կդիտվեն Հայաստանի տարբեր հատվածներում։ Շիրակում գիշերը սպասվում է 15-ից 19, ցերեկը 6-ից 10 աստիճան ցուրտ։ Կոտայքի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 13-ից 16, ցերեկը 6-ից 10 աստիճան ցուրտ, նախալեռնային հատվածներում գիշերը 4-ից 8, ցերեկը 1-ից 4 աստիճան ցուրտ է։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 13-ից 16, ցերեկը 5-ից 9 աստիճան ցուրտ։ Լոռիում գիշերը կգրանցվի 8-ից 12, ցերեկը 0-ից 3 աստիճան ցուրտ։ Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 7-ից 10, ցերեկը 0-ից 3 աստիճան ցուրտ, Տավուշի ցածրադիր գոտում գիշերը 4-ից 8 աստիճան ցուրտ է, ցերեկը 0-ից 4 աստիճան տաքություն է։ Արագածոտնի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 14-ից 17, ցերեկը 6-ից 10 աստիճան ցուրտ, նախալեռնային հատվածներում գիշերը 5-ից 9, ցերեկը 0-ից 4 աստիճան ցուրտ է։ Արարատի նախալեռնային հատվածներում գիշերը սպասվում է 5-ից 8, ցերեկը 0-ից 3 աստիճան ցուրտ, Արարատի ցածրադիր գոտում գիշերը 3-ից 6 աստիճան ցուրտ է, ցերեկը 1-ից 4 աստիճան տաքություն է եւ Արմավիրում գիշերը 4-ից 7 աստիճան ցուրտ է, ցերեկը 1-ից 3 աստիճան տաքություն է։ Վայոց ձորի լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 9-ից 12, ցերեկը 6-ից 9 աստիճան ցուրտ, նախալեռնային գոտիներում գիշերը 3-ից 7 աստիճան ցուրտ է, ցերեկը 0-ից 2 աստիճան տաքություն է։ Սյունիքի լեռնային շրջաններում գիշերը սպասվում է 10-ից 14, ցերեկը 5-ից 8 աստիճան ցուրտ, նախալեռնային գոտում գիշերը 5-ից 9, ցերեկը 2-ից 5 աստիճան ցուրտ է եւ հովիտներում գիշերը 0-ից 4, ցերեկը 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է։ Երևանում գիշերը եւ առավոտյան սպասվում է թույլ ձյուն, ցերեկը կգերակշռի փոփոխական անպամացություն։ Այս գիշեր կդիտվի 5-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ից 2 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։